Ուշկինիս քուչազը օրի քուրիս գանալոբաշի մոձրովա գադայիկետեպա ամիս միզազիս ունիկալուրի աղմչենը գաղտարոմ սաց արկեոլոգեպմա ամքուչիս հիաբիլիտացի իզրոս միակուլիես։ Կատխրեպիշե� Ձոլիտ պիլիսիս գալավանի ռոմելց ասիմետրի սիգրձիսա ադա ատմետրամդը սիմաղլիս Պուշկինիս կուչազը սարիաբիլիտացիո սամուշավովի շետեգադաղ մուաչինես։ Արկեոլոգեպիստ գմիտես գալավանի մետորմետը Ամիս խելոսնեմբի գազի դա պերգանաշ, դա իկ լամազիշեն ու բերուա, մեջետ է բիտա, ասիշեմ դեկ կարտոելի խելոսնեմբիս կակետ է բուլի այս մարա, իմիս մեր սակարտոելոշ է այսետ մոչի կուլջուջելի աղար գամովիս։ Ես կա սադիկո արությությում շենեբել մատգադա մոյիտանատա շենոբլովաշի կամոյիկենա։ Մանգրամ, թյթոն ես կետելի արի ձալիան ադրեղուլ ես ուտկատ էրեկլ է մեպեմ դեղ։ Գալավնի սխադեսխա դրոյիս կեպի մոցումոպսրոմ ես կետելի էկսի սավուկունիս գանմալուբաշի մրավալ ջրդան գրելուլ ադա աշենեբուլա։ Սաբոլոտ կիրուսետիս անեկսի իզդրոս, ատսրված էրդծելս գանատ գուրդա։ Թելմա թվիլիս մա իծոդարու ամիս կեշ արի կետելի։ Հավիս դրոզեր ոգործ իխնո դամարխուլի իխո, կետելի իխո դա ձոելի թվիլիսիս գալավանի է, պրակտիկուլը թե սաշենեբուլի։ Հելի սուպլեմը ամատ գլզը տուրիստուլի բիլիկիս մշենոբլոբազ է սավուբրովս, արկեոլոգի ուրի աղմոչենիս կոնսերվացիիս միզնիտ, Պուշկինիս կուչազ